Venus կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Officially, good afternoon to all of you, and thank you for joining us on this conference on integrity and corruption prevention, which we are organizing within the Partnership for Good Governance program, a program funded by the European Union and co-founded and implemented by the Council of Europe in cooperation with the Corruption Prevention Commission. It is nice to be in Yerevan for this event and to actually meet our partners in person, for a difference, after having had so many of those online meetings and video conferences in which we discussed important topics such as corruption prevention. I certainly hope that the pandemic will be behind us and we will continue to meet in similar format and have events with in-person participation, which will allow us to in more detail discuss efforts and measures in the fight against corruption, and within it issues on integrity, preventive measures, codes of conduct, and so on, all of these subjects of today's meeting. You will all know the Council of Europe's reputation in the subject matter area, including our standard setting work, our monitoring and the technical assistance, as part of which we are meeting today. I have been given the honor to moderate the first session of this conference today. Considering the agenda and the speakers we have here, my introduction will stop here, and I will propose that we move with the order of the agenda. The first speaker will be Mr. Well, before moving, I just noticed that there is one notification from the hotel, and I apologize for this. There will apparently be a fire drill at 3, and alarms will go off. But do not get alarmed. The fire drill is only a drill. So there's no need for you to try to run out of the building because there's no actual fire. So now, going back to the agenda, I have to make sure that we do not get distracted too much by the alarms and the flashes that appear. I have the pleasure to invite Mr. Edgar Mkrstyan, head of the Office of the Deputy Prime Minister, who will address you in the opening session of this conference. Mr. Mkrstyan, the floor is yours. Շնորհակալություն, բարև ձեզ հարգելի աշխատաժողովի մասնակիցներ, թույլ տվեք ողջունել ձեզ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակի անունից եւ նախ եւ առաջ շնորհակալություն եմ ուզում հայտնել Եվրոպական միությանը եւ Եվրոպայի խորհրդին կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում Հայաստանին ցուցաբերվող լայնածավալ աջակցության համար, որի շնորհիվ հնարավոր է դարձել իրականացնել կոռուպցիայի կանխարգելման ուղղված մի շարք ծրագրեր, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը հայտարարել է կոռուպցիայի դեմ պայքարը որպես գերակա ուղղություն, որն իր արտացոլումն է գտել ինչպես կառավարության 2021-2026 ծրագրում, այնպես էլ 2019-2022 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության մեջ։ Կառավարությունը վճռական է բոլոր շահագրգիռ կողմերի ներգրավմամբ անզիջում պայքար մղելու կոռուպցիայի դեմ, վերջնականապես արմատախիլ անելով կոռուպցիոն բոլոր դրսևորումները։ Կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում էական դերակատարություն ունի կոռուպցիայի կանխարգելման արդյունավետ կառուցակարգերի սահմանումը եւ կիրառումը, իսկ այդ կառուցակարգերի պատշաճ գործունեության համար նախ եւ առաջ անհրաժեշտ է օրինավոր եւ բարեխիղճ հանրային ծառայողների եւ պետական պաշտոն զբաղեցնող անձանց դասի ձևավորում, բարեվարք ինստիտուտների կայացում։ Այս գործում էական դերակատարություն ունի Վարքագծի կանոնների սահմանումը եւ դրանց արդյունավետ կիրարկման մեխանիզմների նախատեսումը։ 2019-2022 թվականների հակակոռուպցիոն ռազմավարությամբ ամրագրվել է հանրային ծառայողի վարքագծի տիպային կանոնների, ինչպես նաև падգամավորների, քննիչների եւ դատախազների համար վարքագծի կանոնների սահմանումը,
բարեվարքության կազմակերպիչների եւ էթիկայի հանձնաժողովների ինստիտուտի ստեղծումը, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորումը, որպես վարքագծի կանոնների նկատմամբ հսկողության ինստիտուցիոնալ համակարգի բաղադրատավեր։ Վարքագծի կանոնների սահմանումը հնարավորություն կտա կոդիֆիկացնել հանրային ծառայողի եւ պետական պաշտոն զբաղեցնող անձանց ներկայացվող մասնագիտական եւ էթիկական պահանջները, դրանով իսկ նպաստելով կոռուպցիան կանխարգելող պարտադիր վարքագծի կանոնների ամրապնդմանը։ Միևնույն ժամանակ վարքագծի կանոնների պահպանման նկատմամբ հսկողությունը եւ խախտումների դեպքում սանկցիաների հետեւողական կիրառումը հնարավորություն կտան ապահովելու բարեվարք վարքագծի արմատավորումը հանրային ծառայողների եւ պետական պաշտոն զբաղեցնող անձանց գիտակցության մեջ, այդպիսով նպաստելով բարեվարք ինստիտուտների կայացմանը։ Վարքագծի կանոնների նկատմամբ հսկողություն իրականացնող մարմինների ձևավորումը եւ մասնագիտացումը, այդ մարմինների գործիքակազմի կատարելագործումը եւս այն գրավականն են, որոնք թույլ կտան կատարածել բարեվարք ինստիտուտների կայացման տեսլականը։ Այս առումով պետք է ընդգծեմ, որ արդեն իսկ արձանագրել ենք որոշակի առաջընթաց, ձևավորվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը ունի կոռուպցիայի կանխարգելման ուղղված լայն իրավասություններ եւ գործիքակազմ։ Պետական մարմիններում ներդրվել է բարեվարքության կազմակերպիչների ինստիտուտը, զուգահեռաբար գործարկվել են էթիկայի հանձնաժողովները։ Ներկայումս աշխատանքներ են տարվում իրականացվում բարեվարքության կազմակերպիչների, էթիկայի հանձնաժողովների անդամների մասնագիտական գիտելիքների կատարելագործման եւ գործունեության արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Հայաստանը հանդիսանալով կոռուպցիայի դեմ պայքարի պետությունների խմբի հանձնարարականների կատարման համար հանձնառու երկիր պատրաստակամ է ջանքեր գործադրել կոռուպցիայի դեմ պայքարը շարունակական եւ առավել արդյունավետ դարձնելու ուղղությամբ։ Կառավարությունը հակակոռուպցիոն գործընթացներում հաջողելու համար ունի բավարար քաղաքական կամք եւ այդ կամքն իրական արդյունքի վերածելու նպատակով շարունակելու է հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգի ստեղծմանը եւ զարգացմանը ուղղված անհրաժեշտ աշխատանքների իրականացումը։ Հույս եմ հայտնում, որ այս աշխատաժողովը մեծապես կնպաստի որդեգրված քաղաքականության իրագործմանը, ինչպես նաև Եվրոպական միության եւ Եվրոպայի խորհրդի կառույցների հետ համագործակցության ընդլայնմանը եւ խթանմանը։ Շնորհակալ եմ։ Thank you, Mr. Christian, for your remarks and for highlighting some very important issues, including here the determination and the commitment and the political will of the Armenian authorities in the fight against corruption, to put it in the terms that you used, to be determined to fight corruption and eradicate all forms of corruption. This is very important. As you indicated, there are some developments already with the establishment of the Corruption Prevention Commission, with the anti-corruption strategy that is being implemented, with other measures that are in place. In connection with this, I think this transitions very well to the next speaker, Ms. Haikui Harotunyan, the chair of the Corruption Prevention Commission of Armenia. So the floor is yours. Շնորհակալություն պարոն Քարատի, պարոն Մկրտչյան, շնորհակալություն շարունակական աջակցության համար փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակի կողմից։ Մենք իսկապես շատ կարևորում ենք համագործակցությունը եւ այն աշխատանքը, որ իրականացվում է համատեղ։ Հարգելի գործընկերներ, տիկին փոխնախարար, շնորհակալություն մասնակցության համար։ Թույլ տվեք ողջունել մեզ բոլորից մասնակցելու կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի համար այս չափազանց կարևոր եւ խոստումնալից աշխատաժողովին։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը մեկնարկում է հանրային ծառայողների վարքագծի հաստատման գործընթացը որպես ճանապարհ դեպի բարեվարքության համակարգ։ Մեզ համար հանրային ծառայողի վարքագծի կանոններն առանցքային նշանակություն ունեն։ Նախ դրանք այն հիմնաքարերն են, որով անհատական հանրային ծառայողի մակարդակում կոռուպցիայի նկատմամբ զգայունություն է ձևավորվելու։
Դրանք նաև այն ուղենիշերն են, որոնցով հանրային ծառայող եւ քաղաքացի հարաբերություններում գերակա է լինելու հանրային ծառայող կողմից հանրային շահը։ Կարծում ենք, որ դրանք ապահովելու են ունենալ ավելի հաշվետու, անաչառ, մարդու իրավունքների նկատմամբ հարգանքի եւ կոռուպցիոն ռիսկերի նկատմամբ դիմակայունություն ունեցող հանրային ծառայողի նոր մշակույթ եւ կերպար։ Դրանք միաժամանակ կարծում ենք, որ այն ստանդարտներն են, որոնցով Հայաստանի Հանրապետության քաղաքացին հնարավորություն է ունենալու վերահսկել եւ պահանջատեր լինել պետական կառավարման համակարգի եւ հանրային ծառայողի ավելի արդյունավետ եւ հաշվետու աշխատանքի համար։ Միաժամանակ, ինչպես պարոն Մկրտչյանը նշեց, դրանք նաև այն ցուցիչներն են, որով Հայաստանի Հանրապետությունը կարողանալու է առաջընթաց գրանցել միջազգային պարտավորությունների կատարման գործընթացում։ Մասնավորապես, ինչպես նշվեց արդեն, Եվրոպայի խորհրդի ներքո գործող Գրեկոյի 2021 թվականի գնահատման միջանկյալ զեկույցում, ինչպես նաև տնտեսական համագործակցության եւ զարգացման կազմակերպության 21 թվականի զեկույցում արդեն մատնանշվել են վարքագծի կանոնների կարևորությունը եւ հանրային ծառայողի կողմից էթիկական եւ այդ վարքագծի կանոնների պահպանմամբ կոռուպցիայի կանխարգելման գործընթացի անհրաժեշտությունը։ Այդ է պատճառը, որ մենք այսօր հրավիրել ենք պետական այն բոլոր գերատեսչություններին, որոնք մեզ հետ ունեն եւ ստանձնել են պատասխանատվություն վարքագծի կանոնները հաստատելուց հետո դրանք տեղայնացնելու, նոր մշակույթի վրա հիմնված հանրային ծառայողի կերպար ձևավորելու եւ այդ աշխատանքները շարունակական դարձնելու համար։ Հրավիրել ենք նաեւ այն գերատեսչություններին, որոնց համար վարքագծի կանոնների կիրառումը ենթադրելու է տարբեր որոշումների կայացման, ինչպես նաեւ օրենսդրական փոփոխություններին ուղղված աշխատանքներ, ինչպես նաև նշված հանձնարարականների կատարման համար կոնկրետ արդեն առանձին գերատեսչությունների, ազգային ժողովի, դատական իշխանության, դատախազության, ինչպես նաև նախաքննական մարմինների գործունեության շրջանակներում ևս վարքագծի կանոնները ներդնելու, դրանց իրականացումը ապահովելու ուղղությամբ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը Եվրոպայի խորհրդի, ինչպես նաև այլ դոնոր կազմակերպությունների աջակցությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների զարգացման ծրագրի, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ համագործակցությամբ շուրջ 1 տարվա ընթացքում հնարավորություն է ունեցել մշակել, նախագծել վարքագծի կանոնները, որոնք ըստ էության այսօր ներկայացվելու են հենց Եվրոպայի խորհրդի միջազգային փորձագետի կողմից։ Վարքագծի կանոնները անդրադառնում եւ կանոնակարգում են այնպիսի հարաբերություններ, ինչպիսիք են հանրային ծառայողի եւ քաղաքացու հարաբերություններում խտրականությունից զրկված վարքագիծը, շահերի բախման, անհամատեղելիության, հանրային պետական պաշտոնի հետ այլ գործունեությամբ զբաղվելու, նվերների արգելքին ուղղված կանոնակարգումները։ Դրանք խթանում են նաեւ հանրային ծառայողի բարեխղճության, անաչառության, հավասարության սկզբունքի հիման վրա որոշումների կայացման գործընթացը։ Թե ինչպիսին են լինելու այդ կանոնները, ինչ բնույթ եւ ինչ տեսակի հետևանքներ են առաջացնելու, ինչպես նշեցի, այսօր մենք հնարավորություն կունենանք լսելու հենց միջազգային փորձագետի զեկույցի միջոցով եւ նաեւ ներկայացնելու դիտարկումներ, հանդես գալ ելույթներով եւ նաեւ հարց ու պատասխանի միջոցով մասնավորեցնել, ճշտել առանձին դեպքեր։ Իհարկե մենք չենք հավակնում, որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, որ միայն վարքագծի կանոնների հաստատումով անմիջապես հնարավոր կդառնա ապահովել վերը նշվածը։ Էական եւ անհրաժեշտ նախապայման է դրանց արդյունավետ կիրառման մեխանիզմների եւ համապատասխան միջավայրի ձևավորումը։ Եվ որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, մենք մեր համառությունը ու հաստատակամությունը հայտնում ենք նաեւ վարքագծի կանոնների արդյունավետ կիրառումն ապահովելուն ուղղված միջոցառումների եւ գործողությունների համար։ Մասնավորապես հանձնաժողովն արդեն այդ ուղղությամբ եւս աշխատանքներ իրականացրել է, բայց եւ նախատեսում ենք շարունակական գործողություններ գործընկերների, պետական մարմինների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցությամբ։ Առաջիկայում նախատեսվում են բարեվարքության կազմակերպիչների ինստիտուտի կատարելագործմանը, զարգացմանը, վերջիններից անկախության մեծացման ուղղված աշխատանքներ, ինչպես նաև վարքագծի կանոնների կիրառման, առնչությամբ տեղեկությունների հավաքագրման, շարունակական մոնիտորինգի, աշխատանքների համակարգման արդյունավետ մեխանիզմների ներդրման ուղղությամբ աշխատանքներ։ Դրանց միջոցով է, որ մենք տեսնում ենք, որ հնարավոր է լինելու ապահովել բարեվարքության ամուր եւ միասնական համակարգի գործարկումը։
Այսօր մենք կանդրադառնանք նաև վարքագծի կանոնների խախտումների համար պատասխանատվության միջոցների, արկա իրավական հիմքերին եւ այն հնարավորություններին, որը այս վարքագծի կանոնները հաստատելուց հետո առանձին գերատեսչություններ կկարողանան իրագործել։ Այդ առնչությամբ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների զարգացման ծրագրի աջակցությամբ իրականացվող Հայաստանի բարեվարքության ծրագրի շրջանակներում իրականացված ուսումնասիրության եւ վերլուծության արդյունքների համար, որը, ինչպես նշեցի, հնարավորություն կունենանք նաև արդեն տեղեկանալ հաջորդի զեկույցների միջոցով։ Հանձնաժողովը նախատեսում է նաև գործընկեր կազմակերպությունների հետ նաև լայնամասշտաբ ուսուցանման միջոցառումներ, որպեսզի հնարավոր լինի խթանել հանրային ծառայողների գիտելիքները վարքագծի կանոնների կիրառման ուղղությամբ, ինչպես նաև վերջիներիս օժտել անհրաժեշտ հմտությամբ յուրաքանչյուր դեպքի առնչությամբ ճիշտ եւ գրագետ որոշումներ կայացնելու համար։ Իհարկե այս ամենին մենք չենք կարող հավակնել առանց արդյունավետ իրագործման մեխանիզմների մեջ նաև հանրային մասնակցությունն ու ներառականությունը խթանելու, ուստի եւ որպես գործընկեր կարևորում եւ դիտարկում ենք նաև քաղաքացիական հասարակությանը, ակնկալելով, որ կձևավորվի փոխադարձ վստահության եւ փոխօգնության այն հարթակը, որը կնպաստի պետական կառավարման համակարգի բարեվարքության ամրապնդմանը։ Այս առնչությամբ է, որ նախատեսում ենք նաև ունենալ քննարկումների, հարցերի եւ այլ ելույթների հնարավորություն բոլոր մասնակիցների համար, որպեսզի հնարավոր լինի բոլորի մոտեցումները, կարծիքները ներառել եւ որպես վերջնական վարքագծի կանոնների հաստատումից հետո համատեղ եւ խոստումնալից ջանքերով անցնել կատարման։ Թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Եվրոպայի խորհրդի մեր գործընկերներին, մյուս միջազգային գործընկերներին շարունակական աջակցության համար եւ ակնկալել ակտիվ մասնակցություն վարքագծի կանոնների կիրառումից բխող հետագա գործողությունների համար։ Շնորհակալություն։ Thank you, Ms. Haratunyan, for this intervention, for highlighting the approaches that the CPC takes and plans to take in the future in terms of awareness raising sensitivity in the society, and also towards building a culture of accountability in the public service and maintaining high level of integrity, and also building a society that is demanding of transparency and accountability. Following the two interventions from our partners from Armenia, I will now invite Ms. Hanne Juncker, head of the Action Against Crime Department and Executive Secretary of GRECO, to have her intervention in this opening session. Hanne is connecting remotely because we already have a big team that was here, and she was not... her agenda did not allow her to join. Nevertheless, her presence here is very much appreciated. So, Hanne, thank you for taking the time, and the floor is yours. Thank you very much, Mustafa. Hello, everybody. Can you hear me okay? Yes, we can. You can, very good. Well, Excellencies, dear partners, dear colleagues, I'm really pleased to be with you for this conference as well on anti-corruption. It's part of our ongoing partnership for good governance work with the European Union, which we appreciate. I have to say, Mustafa Furati, my colleague, is with you in the room. My very last trip before Europe closed down was to Armenia two years ago in early March 2020, and I look forward to coming back very soon. I would like to thank our partners among the Armenian authorities and institutions, the Prime Minister's Office, the Ministry of Justice, and the Corruption Prevention Commission for their really excellent cooperation. We appreciate it a lot. And likewise to our strategic partner, the European Union, whose financial support is making it possible for us to do the good work with you that we have been doing. The implementation of effective anti-corruption measures requires a strong political will and commitment, and we welcome Armenia's commitment and the political will that has been stated at the highest level of government. We have seen this renewed and reflected in in documents such as the program of the government for 21 to 26, which the Prime Minister's Office just referred to, where the fight against corruption remains a priority.
and also through the establishment and development of a comprehensive anti-corruption institutional and legislative framework. We are very encouraged, as I said, by the remarks just now from the highest levels. We're also pleased to see many key stakeholders and representatives with us today. This again confirms your commitment to the fight against corruption. Corruption prevention, including integrity mechanisms and codes of conduct and ethics, are some of the fundamental building blocks of an effective anti-corruption framework. Armenia has already taken positive actions to enhance the national system for preventing and fighting corruption and other economic crimes, including, of course, through the establishment of the CPC in 2019, the adoption of the law on civil forfeiture of illegal assets in 2020, amendments to the public service law in 2021, and other legislative reforms. The establishment of the Anti-Corruption Committee in 2021 and measures related to that are steps in the right direction as well, and we can only encourage continued efforts by the authorities in this regard. We also take note again of the plans and intentions described by the Prime Minister's office just now, and we also fully agree with the chair of the CPC about the need for public awareness and this notion of a culture of integrity. If we compare, and I'm speaking now from the Greco perspective, when we look at countries with high levels of integrity and low levels of corruption, generally what we see is there is a lot of ownership among the notion of integrity in public affairs in the countries that do well in this context. So it's really something to prioritize, and it's not easy at all to create, but it's worth investing in. I should say that we do fully recognize all these positive developments. It's also important to say that having in place good legislation and institutions that are mandated to implement the legislation, that's a first step. But of course, it will not in and of itself reduce corruption or ensure convictions for wrongdoing. Effective implementation requires that the institutions have the necessary resources and capacities, training, and also most importantly that they have the independence and the courage to effectively implement the laws and hold those that are benefiting from corrupt behavior accountable. Again, we take full note of the points made by the chair of the CPC about interinstitutional cooperation. This is key, and also an inclusive approach, including think tanks, civil society, activists. When you formulate and prepare your policies, this can only help. I know you are fully aware of this, but I think I should mention it nevertheless. Corruption prevention in general and codes of conduct and codes of ethics in particular are elements that Greco devotes close attention to within our fourth and fifth evaluation rounds. In the fourth evaluation round, which is about promoting integrity and preventing corruption among MPs, judges and prosecutors, Greco made recommendations to many of our 50 member states, including Armenia, and about codes of conduct in particular. Greco has been following up on the recommendations in our compliance reports, and the latest report, as we heard, was published in September last year concerning Armenia. And as far as the code of conduct for MPs is concerned, Greco said the following, or recommended the following. First of all, that a code of conduct for members of parliament be adopted and made easily accessible to the public. And this code of conduct should provide clear guidance on conflicts of interests and related areas. For example, the acceptance of gifts and other advantages, incompatibilities, additional activities and financial interests, misuse of information and of public resources and contacts with third parties, such as lobbyists. And then secondly, that this code of conduct, once it exists, should be complemented by practical measures for its implementation, such as dedicated training, counseling and awareness raising. And the project, which also allows us to meet today, the PTG project, has supported the Armenian authorities with the development of the draft code of ethics for MPs through advice, and also we organized a conference to discuss the possible content of this code. And given Armenia's commitment and also the support provided, we hope we can look forward to a rapid adoption and application in practice of the code of conduct for MPs, and also the accompanying measures that Greco has recommended. This would be important for the assessment that Greco is going to carry out of the steps taken by Armenia to implement the recommendations. And this particular recommendation is currently considered by Greco as being partly implemented.
Armenia is in Greco's non-compliance procedure at the moment under the 4th round, and although we recognize all the efforts underway and also the general commitment to investing in new anti-corruption infrastructure and making it effective and convincing, it's going to be important to do even more. The next assessment of whether enough has been done to exit the non-compliance procedure by Armenia will normally take place in December of this year when Greco meets for its plenary meeting. Coming back now to codes of conduct, I should add that they are relevant, of course, to MPs, as I spoke about at length, but they're also relevant for other institutions. And the Council of Europe Committee of Ministers adopted a recommendation back in 2000, which is about codes of conduct for public officials more broadly. And that recommendation asks the government of all the Council of Europe member states to promote the adoption of national codes of conduct for public officials and to base those codes on a model code of conduct which is included in this particular recommendation. And Greco has actually been instructed to monitor the implementation of the Committee of Ministers' recommendation on that, and we do it as part of the 5th round of evaluations, which concerns promoting integrity and preventing corruption among central government, so top-level officials, and also in law enforcement. And I think this makes the subject of today's discussions, excuse me, and also all the related actions even more relevant. Armenia has not yet been evaluated under the 5th round. That's going to happen as part of an evaluation visit that we plan to carry out most likely in the first half of 2023. Turning now to our cooperation, at the Council of Europe, we are very committed to continuing our cooperation with the Armenian authorities when it comes to strengthening further your anti-corruption mechanisms. The project that brings us together today has had the pleasure of supporting and advising on important initiatives like the development of the anti-corruption strategy and action plan that was adopted in 2019, on the amendments to the law on the CPC from 2019, the law on civil forfeiture of illegal assets from 2020, and also the famous draft code of ethics for MPs. We've also developed methodologies and provided capacity building for the CPC on subjects such as asset declarations of public officials, integrity checking of judicial nominees, codes of conduct for public service, gift regulations, and so forth. I'm just mentioning a few examples, but the list is quite long, but the cooperation has been very satisfying for us as well. So I'm going to conclude by highlighting this very strong cooperation that we enjoy with all your institutions and our partners. We look forward to continuing that collaboration and to accompanying the authorities in the implementation of the ongoing reforms as well as we possibly can. I've been speaking for rather a long time. I apologize for that, but I had many points I wanted to make, and it is a really important issue, both for the Council of Europe, but also for Greco. So I thank you for your attention, and I wish you a very productive afternoon in Yerevan. Thanks, and bye-bye from Strasbourg. Thank you, Hanne. Thank you very much for your intervention and for highlighting some very important aspects of the work that we have done, as the Greco has done also with Armenia, that we have done through the technical cooperation, but also highlighting some of the areas where Armenia can speak of progress and commitments that they have made in the fight against corruption. As you indicated, the Code of Conduct for Members of Parliament, something that we have worked on through technical assistance, remains to be adopted, and we look forward to getting there, especially in view of the compliance report and discussions, the compliance procedure and the discussions in the plenary in December, where hopefully the Armenian authorities will be able to present a code that is adopted and is being implemented. So thank you for this, for these remarks, and with this we conclude the first session, the opening speeches for this conference, and we move to the next session, which will be moderated by the chair of the CPC, Ms. Haykui Karatunyan. Շնորհակալություն, ես եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել Տիկին Յունչերին ընդգծելու եւ կարեւորելու համար այն զարգացումները եւ հաջողությունները, որը Հայաստանի Հանրապետությունը արդեն ունի հակակոռուպցիոն ռազմավարության իրականացման գործում եւ մասնավորապես
այն աշխատանքը, որ իրականացվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ նշված մեթոդապահությունների մշակման, ինչպես նաև հենց վարքագծի կանոնների նախագծման գործում։ Մեր կողմից եւս մեկ անգամ ուզում եմ վերահաստատել պատրաստակամությունը հետագա աշխատանքները նույն ինտենսիվությամբ եւ արդյունավետությամբ շարունակելու համար եւ նաեւ այսօրվա միջոցառումը խնդրում եմ դիտարկել հենց այդ շարունակական առաջընթացի քայլերից մեկը, ինչպես նշեցի, մենք հրավիրել ենք նաև գործընկերներին ոչ անմիջական կոնկրետ այս վարքագծի կանոնների շահառու գերատեսչություններից, բայց հենց այդ ակնկալիքով, որ նաև ազգային ժողովի դատախազության եւ իրավապահ մարմինների գործունեության շրջանակներում վարքագծի կանոնների ինտեգրումը հնարավոր կլինի ապահովել առնվազն շահերի բախման, անհամատեղելիության, այլ սահմանափակումների վերաբերյալ շարունակական խորհրդատվությունները եւ դրանց մեկնաբանության, կրթության ուղղությամբ աշխատանքներն համատեղ իրականացնելու միջոցով։ Թույլ տվեք երկրորդ քննարկման երկրորդ թեմատիկ սեսիայի շրջանակներում ընդգծել եւ եւս մեկ անգամ կարեւորել նաեւ տարբերությունը եւ կարեւորությունը կոռուպցիայի դեմ պայքարի առնչությամբ կանխարգելիչ մանդատի եւ արդեն պատժիչ մանդատի տարբերության տեսանկյունից, որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, մենք դիտարկում ենք, որ ավելի երկար ճանապարհ ունենք անցնելու հասարակության հետ աշխատանքի, հանրային ծառայողի վարքագծի փոփոխության, բայց նաեւ պետական կառավարման համակարգը զգայուն եւ կոռուպցիոն ռիսկերի նկատմամբ բարձր դիմադրողականություն ունեցող համակարգի կերտման միջոցով։ Այս տեսանկյունից կարծում եմ կարևոր է եւ անհրաժեշտ է, որպեսզի վարքագծի կանոնների նախագիծը ներկայացնելուց առաջ փորձենք անդրադառնալ այդ մանդատի կարևորությանը եւ այն բաղադրիչներին, բացառությամբ արդեն վարքագծի կանոնների, որն ավելի մանրամասն կներկայացվի, որի միջոցով մենք հավակնում ենք իսկապես պետական կառավարման համակարգը վերափոխել դեպի ավելի արդյունավետ կառավարում եւ կոռուպցիոն ռիսկերի նկատմամբ զգայունություն ունեցող համակարգ, բայց նաեւ հանրության շրջանում եւ քաղաքացու պահանջատիրության տեսանկյունից ապահովել, որպիսի այդ պահանջատիրությունը եւս շարունակական լինի։ Այս տեսանկյունից ելույթի համար ձայնը փոխանցում եմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ Լիլիթ Ալեքսանյանին, ով համակարգում է հանձնաժողովի աշխատանքները հենց այդ ուղղությամբ։ Հանրային ծառայողների վարքագծի, շահերի բախման, այլ սահմանափակումների անհամատեղելիության կանոնների մշակման, ներդրման եւ շարունակական վերահսկման առումով, ինչպես նաև հենց պետական կառավարման համակարգում կոռուպցիոն ռիսկերի գնահատման մեթոդաբանության եւ արդեն հայտարարագրերի վերլուծության, բարեվարքության գնահատման եւ այլ բոլոր աշխատանքներում մեթոդական այն ցուցումների ներդրման եւ իրագործման վարչության աշխատանքների մասով, որը փաստացի հանձնաժողովի կանխարգելիչ մանդատից է բխում։ Խնդրեմ Տիկին Ալեքսանյան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարգելի հյուրեր, շնորհակալություն եմ հայտնում միջոցառման նկատմամբ ցուցաբերված հետաքրքրության համար։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ձևավորվեց 2019 թվականի նոյեմբեր ամսին եւ կառույցին վերապահվեցին կոռուպցիայի կանխարգելմանն առնչվող մի շարք գործառույթներ, որոնց մեծամասնության իրականացումն ըստ էության առաջին անգամ էր տեղի ունենալու երկրում։ Առհասարակ կանխարգելիչ մանդատը ենթադրում է Առհասարակ կանխարգելիչ մանդատը ենթադրում է լայնածավալ եւ բազմաբնույթ գործառույթներ, որոնք պետք է միտված լինեն հասարակության մեջ կոռուպցիոն դրսևորումների նկատմամբ անհանդուրժողականության ամրապնդմանը, հանրային ծառայության համակարգում բարեվարքության նորմերի սահմանմանը։ Okay. Այսպես նորմալ է։ Ներողություն։ Okay. Ներողություն եմ խնդրում, թարգմանության հետ կապված խնդիր կա, հիմա հասկանանք։ Okay. Ներողություն։ Կանխարգելիչ գործառույթները պետք է միտված լինեն հասարակության մեջ կոռուպցիոն դրսևորումների նկատմամբ անհանդուրժողականության ամրապնդմանը,
հանրային ծառայության համակարգում բարեվարքության նորմերի սահմանմանը եւ դրանց պահպանմանը, ինչպես նաեւ ստեղծեն վերահսկողական մեխանիզմների մի ամբողջություն, որն առանց ընդգծված պատժիչ բնույթ կրելու կլինի արդյունավետ։ Հանձնաժողովի գործունեության առանցքային ուղղություններից է հանրային ծառայության բարեվարքության համակարգի կայացումն ու հզորացումը։ Այդ ուղղությամբ հանձնաժողովի գործունեության առաջին 2 տարիների ընթացքում արդեն իսկ իրականացվել են մի շարք քայլեր, ինչպիսիք են անհամատեղելիության եւ շահերի բախման վերաբերյալ մի շարք եզրակացությունները, որոնք թերևս պետության համար այս բնույթի անդրանիկ եզրակացություններ էին։ Ուզում եմ նաև առանձնահատուկ կարևորել օրենսդրությամբ սահմանված պետական պաշտոնների հավակնորդ թեկնածուների բարեվարքության ուսումնասիրությունների ինստիտուտը, որը ներդրվեց 2020 թվականին եւ կարծում ենք առանձնահատուկ հաջողված նախաձեռնություններից էր եւ ներկայում եւս ակտիվորեն իրականացվում է։ Այսօրվա միջոցառման նպատակն է նախ արձանագրել բոլորիս պահանջատիրությունը բարեվարք հանրային ծառայություն ունենալու առնչությամբ եւ քննարկելու դրա կարևորագույն բաղադրիչներից մեկը՝ հանրային ծառայողների վարքագծի կանոնները։ Մեր խորին համոզմամբ, մինչև չլինի գիտակցություն առ այն, որ միայն վարքագծի փոփոխությամբ կարելի է հասնել հաջողության պետական կառավարման համակարգում, որևէ ուժի մեջ մտած ֆորմալ փաստաթուղթ հենց այնպես ազդեցություն ունենալ չի կարող։ Մենք պետք է գիտակցենք, որ միայն օրինակելի վարքագծի դրսևորմամբ կարելի է նվազեցնել կոռուպցիոն ռիսկերը, բարձրացնել հանրային ծառայության նկատմամբ վստահության մակարդակը եւ հասնել առողջ երկխոսության պետական կառավարման բոլոր օղակների միջև։ Հաջողված ու արդյունավետ կառավարման, ինչը իր հերթին հիմք կդառնա սահմանադրական եւ ժողովրդավարական պետության զարգացման համար։ Միասնական, հստակ մեկնաբանված վարքագծի կանոններն առանցքային դեր պետք է ունենան հանրային ծառայողի կերպարի կերտման հարցում։ Հենց այս կանոններն են, որ սահմանելու են, թե ի վերջո ով է հանրային ծառայողը, եւ այս կանոններն են դառնալու հանրության համար ուղենիշային այս կամ այն հանրային ծառայողի նկատմամբ վերաբերմունքի ձևավորման հարցում։ Տարիներ շարունակ կարծում եմ գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետությունում խեղաթյուրվել է հանրային ծառայողի, ինչպես նաև բարձրաստիճան պաշտոնատար անձի կերպարը, դառնալով արտոնյալ, տարբերվող հասարակությունից, ինչու ոչ նույնիսկ վերնախավային։ Հանրային ծառայության բարեվարքության նոր համակարգը պետք է ապահովի, որ պաշտոնատար անձանց նկատմամբ տարբերակումը պահպանվի, սակայն ունենա առանցքային այլ ուղղվածություն։ Այն է առավել խիստ պահանջներ վարքագծի, հաշվետվողականության, աշխատանքի որակի նկատմամբ, առավել բարձր պատասխանատվության մակարդակ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը 2022 թվականը հռչակել է բարեվարքության տարի եւ բարեվարքության համակարգի ամրապնդման ու բարեփոխման գործում վարքագծի կանոնների հաստատումը լինելու է հանձնաժողովի առաջին քայլը։ Մենք շնորհակալ ենք մեր գործընկերներին այս հարցում աջակցելու եւ առավելագույնս սատարելու համար։ Ակնկալում ենք նաեւ բոլոր պետական մարմինների, քաղաքացիական հասարակության, մեդիա ներկայացուցիչների եւ մյուս շահառուների առավելագույն սեփականատիրությունը գործընթացի եւ դրա արդյունքների նկատմամբ։ Վարքագծի տիպային կանոնների հաստատումը միայն սկիզբն է։ Դրան պետք է հաջորդի ոլորտային կանոնագրքերի, մեթոդական մի շարք ուղեցույցերի, վերապատրաստումների մի ամբողջություն, որոնց արդյունավետ համադրության շնորհիվ միայն հնարավոր կլինի էական առաջընթաց գրանցել հանրային ծառայության բարեվարքության ամրապնդման կարևորագույն եւ բարդագույն գործում։ Հուսով ենք ձեզ հետ համատեղ ստեղծել մի նոր մշակույթ, որտեղ հասարակությունը եւ հենց հանրային ծառայությունը ինքը կկատարի անհրաժեշտ կանխարգելիչ գործառույթը եւ դուրս կմղի իր անբարևարք ներկայացուցիչներին, չհանդուրժելով նրանց ներկայությունը հանրային ծառայության համակարգում։ Դեռևս կարևորագույն խնդիր է նաև բարեվարքության կազմակերպիչների ինստիտուտի ամրապնդման եւ բարեվարքության կազմակերպիչների անկախության երաշխիքների ձևավորման հարցը։ Պետք է նշել, որ ինչպես հակակոռուպցիոն ռազմավարությամբ, այնպես էլ հանձնաժողովի օրակարգում դրված են այս խնդիրները եւ ամենայն հետեւողականությամբ իրականացվում են քայլեր ինստիտուցիոնալ գործիքակազմերի մշակման եւ տեղայնացման համար։
Մեկ ամիս առաջ արդեն կազմակերպվել է հանդիպումների շարք բարեվարքության հարցերով կազմակերպիչների հետ եւ այդ հանդիպումների ընթացքում վեր են հանվել մի շարք խնդիրներ ու դրանց լուծման ուղղությամբ առաջարկներ։ Այսօր արդեն պատրաստ են քննարկել վարքագծի կանոնների հայեցակարգն առավել լայն լսարանի հետ եւ նախատեսում ենք շատ շուտով դրանք ներկայացնել առավել լայն հանրային քննարկման։ Մեր խորին համոզմամբ բոլորիս հավաքական ջանքերի շնորհիվ հանրային ծառայողների բարեվարքությունն այսուհետ կդառնա գրված օրենք եւ մեծապես կծառայի կոռուպցիայի ձեռք Հայաստանի կերտման բոլորիս տեսլականին։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում Եվրոպայի խորհրդի մեր գործընկերներին, մեր մյուս գործընկերներին, ինչպես նաև միջոցառման բոլոր մասնակիցներին, հուսով եմ կունենանք հագեցած եւ արդյունավետ քննարկում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ալեքսանյան, թե հանձնաժողովի, թե նաև քաղաքականություն մշակողի այս պարագայում նաև մեր գործընկեր արտահայտության նախարարության դերը կարևորելու համար։ Առանց ուշացնելու օրակարգով նախատեսված մեր հետագա գործողությունները ուզում եմ սիրով խոսքը փոխանցել արտահայտության փոխնախարար Երանուհի Թումանյանցին։ Ցավում եմ, որ պարոն նախարարը հիվանդության պատճառով չկարողացավ այսօր մեզ միանալ, բայց հուսով եմ հաջորդիվ քննարկումների եւ աշխատանքների ժամանակ մասնակցությունը անպայման արդեն ապահովված կլինի։ Խնդրեմ։ Շնորհակալություն Տիկին Հարությունյան, ես էլ վստահեցնում եմ, որ արտադրության նախարարությունը եւ արտադրության նախարարը շատ է կարեւորում ընդհանրապես Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի եւ կանխարգելման ինստիտուցիոնալ կարողությունների հզորացումը եւ այստեղ առաջնային օղակը որպես այդպիսին դիտարկում է հենց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը եւ իհարկե ուղղակի պարզապես բավականին առողջական վիճակներով պայմանավորված չկարողացավ մասնակցել, ինչի համար հայցում ենք ձեր ներողամտությունը։ Հարգելի գործընկերներ, Եվրոպայի խորհրդի պատվիրակության ներկայացուցիչներ, շարունակելով իմ գործընկերների խոսքը ցանկանում եմ նշել, որ կոռուպցիան պետության արդյունավետ զարգացման մեծագույն խոչընդոտներից է եւ մեծ սոցիալական սպառնալիք է։ Այդ իսկ պատճառով կոռուպցիային հակազդող իրավական մեխանիզմների մշակումը դառնում է հասարակության ու պետության զարգացման տեսանկյունից նշանակալի ու ակտուալ խնդիր։ Կոռուպցիայի դեմ պայքարը քաղաքակիրթության, դեմոկրատական արժեքներին նվիրվածության ցուցիչ է ու այդ է պատճառը, որ բոլորս հայտնի է, որ կոռուպցիան ունի մի շարք պատճառներ եւ որ շարքում հատկապես պետք է նշել բնականաբար կառավարման եւ իշխանության տարբեր ինստիտուտների գործունեության արդյունավետության ցածր մակարդակը, օրենսդրական բացերը, հասարակական բարոյականության ընդհանուր վիճակը, իրավական կրթության ցածր մակարդակը, իրավապահ եւ մյուս մարմինների հատուկ մասնագիտացվածության պակասը, կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտում պետական ծառայողների ցածր վարձատրությունը, սոցիալական երաշխիքների բացակայությունը եւ այլն։ Քանի որ մենք շատ լավ հասկանում ենք կոռուպցիայի պատճառները, հենց այս խնդիրներն են, որ դրվել են հիմքում կոռուպցիայի կանխարգելման եւ հակակոռուպցիոն քաղաքականության մեռածմավարությամբ 2019-21 թվականի եւ որպես քաղաքականություն մշակող մարմին մենք այս տեսակետից իրականացնում ենք եւ իրականացրել ենք եւ վերցրել ենք որպես թիրախ մի շարք միջոցառումներ եւ ուղղություններ։ Դրանք են ռիսկերի գնահատումների հիման վրա պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններում հակակոռուպցիոն ծրագրերի մշակումը եւ իրականացումը, պետական պաշտոններում նշանակման ենթակա անձանց, դատավորների, դատախազների, թեկնածուների, քննիչների բարեվարքության կանոնների պահպանման նկատմամբ հսկողության իրականացման կառուցակարգերի ձևավորումը, էթիկայի հանձնաժողովների եւ բարեվարքության հարցերով կազմակերպիչների ինստիտուտի ձևավորումը եւ գործարկումը, հանրային ծառայության մասին օրենքով նախատեսված հանրային ծառայողի վարքագծի տիպային կանոնների, քաղաքացիական ծառայողի վարքագծի կանոնների սահմանումը, պատգամավորի քննիչի վարքագծի կանոնների սահմանումը, հակակոռուպցիոն կարգավորման ազդեցության գնահատման համակարգի արդյունավետության բարձրացումը, հանրային պաշտոն զբաղեցնող անձանց, հանրային ծառայողների անհամատեղելիության պահանջների հստակեցումը, հակակոռուպցիոն կրթությունը եւ գործարար ոլորտում կոռուպցիայի կանխարգելման ուղղությամբ միջոցառումների իրականացումը։ Որպես այսպիսին այս ուղղությամբ մենք կատարել ենք բավականին լուրջ աշխատանքներ եւ առաջինը հենց Տիկին Հարությունյանն է դրա օրինակը, երբ որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը արդեն իսկ
կայացած ինստիտուտ է, դա կարող ենք փաստել, որին մենք լիազորում ենք եւ ավելի շատ պատվիրակում ենք, այսպես ասած, լիազորություններ, որպեսզի իրենք իրականացնեն դրանք։ Մասնավորապես ինչպիսի գործիքակազմ ենք մենք ստեղծել եւ դեռևս ստեղծում եւ տալիս կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին եւ Տիկին Հարությունյանը շատ հաճախ ասում է կարծես թե ամբողջ համակարգը ես պետք է իմ այս փխրուն ուսերով տանեմ եւ իսկապես դա այդպես է, որովհետեւ առաքելությունը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի իսկապես շատ պարտավորեցնող է եւ Տիկին Հարությունյանը այս 2 տարվա ընթացքում դա կարողացել է ապացուցել, որ իսկապես դա հնարավոր է։ Մենք այն երազանքը, որ դրել ենք, գնում ենք ճիշտ ուղղությամբ եւ իսկապես դա հաջողում ենք։ Ինչպես ենք մենք ինչ լիազորություններ ենք տվել եւ շարունակաբար ինչպես ենք դրանք ընդլայնում։ Նախ սահմանվել է դատավորների, այդ թվում սահմանադրական դատարանի, բարձրագույն դատական խորհրդի անդամների, թեկնածուների, դատախազների, հակակոռուպցիոն կոմիտեի քննիչների եւ օպերլիազորների թեկնածուների բարեվարքության ստուգման պահանջ եւ ներդրվել են համապատասխան կառուցակարգեր։ Այս մասով ես ուղղակի ուզում եմ նաեւ ասել, միգուցե խոսվի, հաջողություն ենք համարում ներդրված այն մշակույթը, որ տրված բարեվարքության հետ կապված եզրակացությունները պետական մարմինները հաշվի են առնում եւ մեծամասամբ, այսինքն չգիտեմ, տոկոսային օրինակ ասեմ 80%, եթե սխալվեմ, թող Տիկին Հարությունյանը կամ ԿԿՀ անդամները արձագանքեն, բայց ընդհանուր առմամբ այս տեսակետից մենք ունենք մշակույթը, որ կոռուպցիա եւ 2 տարում այսպիսի մշակույթ ձևավորել, ես կարծում եմ շատ մեծ հաջողություն է, երբ որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի բարեվարքությունը թեև ունի խորհրդատվական բնույթ, բայց պրակտիկայում այն դառնում է պարտադիր բնույթ կրող ակտ, այսպես ասած։ Նաև ներդրվել է նոր ծախսերի հայտարարագրման ինստիտուտը եւ այսպիսով մենք հայտարարու պաշտոնատարանձին հետ այսու պարտավոր է ներկայացնել ոչ միայն գույքի, շահերի եւ եկամտի հայտարարագիր, այլև ծախսերի հայտարարագիր եւ այս դեպքում հանձնաժողովը հնարավորություն է ունենում ստանալ ամբողջական տեղեկատվություն հայտարարու պաշտոնատարանձի ֆինանսական դրության վերաբերյալ, ինչը կնպաստի հնարավոր խախտումների բացահայտմանը։ Բացի այդ, հայտարարու անձի համար սահմանվել է պահանջ հայտարարագրելու այն գույքը, որի իրական շահառու է հանդիսանում տվյալ հայտարարատուն։ Այս նոր կարգավորումների համատեքստում հայտարարագրման ենթակա է նաև հայտարարուի կողմից փաստացի տիրապետվող անշարժ գույքը, տրանսպորտի միջոցը կամ թանկարժեք գույքը։ Նաև թանկարժեք գույքի դրամական շեմն է իջեցվել 8 միլիոնի փոխարեն սահմանվել է 4 միլիոնը կամ դրան համարժեք արժույթ 4 միլիոն դրամ կամ համարժեք արժույթ։ Ներդրվել է նաև իրավիճակային հայտարարագրերի ինստիտուտը, ընդլայնվել են հայտարարությունների պաշտոնատարանձանց շրջանակը, որպեսզի պարզ լինի այս պահի դրությամբ, եթե սկզբնական շրջանում մենք խոսում ենք շուրջ 3000-ի մասին, հետո ավելացրեցինք, դարձրեցինք 9, հիմա 30,000-ի, բայց հիմա եթե այդ նոր կարգավորումները լինեն ընտանիքի անդամներով, դա 30-35,000 պաշտոնատար անձանց ստուգման, ընտանիքի անդամների, պաշտոնատար անձանց եւ իրենց ընտանիքի անդամների մասին է խոսքը։ Նաև մի ծանր բեռել ունի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, դա կուսակցությունների ընթացիկ եւ տարեկան ֆինանսական գործունեության նկատմամբ վերահսկողական գործառույթն է, որը կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերահսկիչ վերսուգի ծառայությունից փոխանցվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, որի արդյունքում հանձնաժողովն իրականացնելու է նաև այդ կուսակցությունների ֆինանսական միջոցների, աղբյուրների, ծախսերի, գույքի հաշվետվության ստուգումը, ինչպես նաև ղեկավար մարմինների անդամների կողմից ներկայացված հայտարարագրերի ստուգումը եւ վերլուծությունը։ Նաև բարեվարքության կազմակերպիչների ինստիտուտն է ներդրվել եւ կարևորվում է իհարկե մեր կողմից կրթության դերը կոռուպցիոն այս գործընթացներում առանձին կոմպոնենտ է հանդիսանում նաև իրավաբանական անձանց իրական շահառուների բացահայտելու նպատակով իրական սեփականատերի վերաբերյալ հայտարարագրերի ներկայացման ինստիտուտը, որը պարբերաբար զարգացնում ենք եւ այս ուղղությամբ նույնպես գործողություններ ենք իրականացնում։ Բոլոր թվարկված, ես թվարկեցի հիմնական գործողությունները, բայց դրանք շատ ավելի շատ են եւ կարող ենք ուղղակի վերահաստատել, որ Հայաստանի Հանրապետության կառավարության կամքն ու վճռականությունը ակնհայտ է կոռուպցիայի կանխարգելման մանդատի եւ գործիքակազմի ամրապնդման ու շարունակական կատարելագործման մասին։ Այսօր նաեւ ելույթ ունեցավ
տիկին Հաննե Յունչերով Գրեկոյի գործադիր քարտուղարն է, ես կուզեի հատուկ նշել նաև, որ արտադրության նախարարությունում կա աշխատանքային խումբ, որը առանձին քննարկման առարկա է դարձնում միջազգային զեկույցներում, այդ թվում Գրեկոյի, ՏՀԶԿ-ի եւ մնացած միջազգային կազմակերպությունների կողմից կոռուպցիայի ոլորտում մատնանշված հարցերը, առաջարկները եւ դրանց նկատմամբ իր հերթին իրականացնում է շատ լուրջ վերահսկողություն, այսինքն հստակ սահմանվում են այն գործիքակազմերը, ինչ պետք է արվի, ինչ քայլեր ձեռնարկվի, ինչ օրենսդրական բարեփոխումներ իրականացվեն, ավելին հատուկ այստեղ է նաեւ, ինչպես արդեն ասացինք, այդ ոլորտը համակարգող փոխվարչապետի գրասենյակի ղեկավարը, առանձին վարչապետը նաև ունի հակակոռուպցիոն խորհուրդ, որտեղ առանձնապես 3 ամիսը մեկ քննարկվում են հենց այս ոլորտի խնդիրները, անձամբ վարչապետին զեկուցվում են, ընդ որում այդ խորհրդում կան ոչ միայն պատկան մարմիններ, այլ նաև քաղաքասարակության ներկայացուցիչներ, որոնք նույնպես կարող են այնտեղ արտահայտվել եւ ներկայացնել իրենց դիրքորոշումները։ Այս առումով եւս մեկ անգամ ուզում եմ ընդգծել կառավարության կանխնվճռականությունը կոռուպցիայի կանխարգելման մանդատի եւ գործիքակազմի համապնդման ու շարունակական կատարելագործման հարցում շատ շնորհակալություն բոլորին, որ եկել են եւ կարծում շատ լավ քննարկում կունենանք եւ արդյունավետ։ Շնորհակալություն։